Հայաստանի 1000 խոշոր հարկատունների ցանկում 2021 թվականի հունվար-հունիս ամիսների տվյալներով 47-րդ հորիզոնականը զբաղեցնում է Ալյուրի արտադրություն իրականացնող Modus Granum սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Տարվա առաջին կիսամյակում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 2 միլիարդ 38 միլիոն 370 հազար դրամ հարկեր եւ տուկեր։ Մասնավորապես 1 միլիարդ 237 միլիոն 448 հազար դրամ վճարել են հարկերի գծով, 800 միլիոն 922 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 101 միլիոն 504 հազար դրամ շահութահարկի գծով է վճարել, 156 միլիոն 226 հազար դրամ եկամտահարկի գծով, 1 միլիարդ 675 միլիոն 136 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 105 միլիոն 504 հազար դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջեում։